Արգելի ընկերներ, խոսափողը մոտիկ բայք։ Շնորհակալություն, փորձեմ մի քանի պարզաբանումներ ստանամ այս նախագծի մասով։ Առաջինը նշված է այստեղ նաև գույքի մեջ կրիպտոակտիվ, բայց ես իհարկե գիտեմ, մենք քննարկել ենք այս հարցադրումները շատ, բայց մի բանը, որը որ այս պահի դրությամբ գոյություն չունի, որևէ ձևով դասակարգված չի, ոնց ենք իրան որպես գույք ճանաչում, այսինքն որտեղ այդ կրիպտոակտիվի սահմանումը, եթե մենք հիմա այստեղ նշում ենք, ապա առնվազն գիտեմ, հիմնական օրենսգրքերում պետք է ունենանք դրա դասակարգումը, որ դրա մասով էլ հենց մի հատ էլ իհարկե որպես գույք դիտարկենք կամ ոչ։ Երկրորդ հարցը, մերձավոր ազգականի այս սահմանումը, որ վերցրել եք, նշել եք, հիմա քավորը դիտարկվում է մերձավոր ազգական, թե չէ, որտեղ ձեր սահմանման մեջ ոնց որ թե չկա այս դիրքորոշումը, բայց եթե դիտարկում եք, կարծում եմ քավորն էլ է մերձավոր ազգական։ Մյուսը, շուկայականից էականորեն ցածր գների մասն եք խոսել, դրել եք 20%-ի սահմանաչափ։ Հիմա մի պահ բամբադասեմ, պատկերացնենք, ես գույք ունեմ, ուզում եմ ձեր մի մոտեցումը շուկայականից էժան գնով վաճառեմ, այս մասով սահմանաչափ 20% դրել եք, իհարկե 80։ Հա, 80-ը լուծարայինն է, ես ասում, օքեյ, 80%, այսինքն մնացորդային արժեքը։ Բա որ ես իան ավելի ուրճացված գներով վարձակալության տամ, այդ մասը ոնց ենք կարգավորում, այսինքն եթե մենք ուզում ենք այս գործունեության ուղղությունը մեծ հաշվով կանոնակարգեն, կարծում եմ այդ կտորն էլ կարելի է քննարկել ու ներկայացնել, եւ վերջինը այդ հոդված 21-ի հաշտության, այսպես ասած, պայմանագրերի հաշտության դեպքում 75% սահմանաչափ է։ Եթե պետությունը պետքա մի գործընթաց սկսի ու 75% ստանա, ինչի ոչ 100, ինչի՞ հենց 75, այլ ոչ թե 60, եւ վերջինը, այնտեղ նոր պետական պաշտոններ զբաղեցնող անձանց մեջ նաեւ, այսպես ասած, նոր հաստիկներ տասապատիկ եւ այլն դատախազության բնագավառում առանձնացրել եք, հիմա միջազգային վարույթների դեպքում մենք կարողանում ենք սա արտապատվիրակենք, թե հենց էլի իրականացվելու է այս մասով, եւ արտապատվիրակումն էլ կցենք այդ ստացած կամ վարույթի արդյունքում գեներացված գումարների հետ։ Շնորհակալություն, արձագանք եք ասում։ Շնորհակալություն, դժվար հասնեմ արձագանք եմ, որտեվ վերջի հարցից օրինակ որ սկսենք, ամեն ուսումնասիրության ընթացքում իրավասում արմինը պետք է որոշում կայացնի հայցը ներկայացումը Հայաստանում, թե նպատակահարմար է օրինակ փաստաբանական ծառայություններ ձեռբերել արտասահմանում եւ հայցը ներկայացնել գույքի գտնվելու վայրում։ Դա կախված է բազմաթիվ հարցերից, տվյալ երկրի օրենսդրական առանձնահատկություններից, արդյոք Հայաստանը ունի տվյալ երկրի հետ համապատասխան պայմանագիր եւ պրակտիկայում արդյոք նման պայմանագիրը իրական է, այսինքն իրականում գործում է թե ոչ, օրինակ վճիռը կճանաչվի տվյալ երկրում եւ կկատարվի, թե նպատակահարմար է միանգամից քաղաքացիական հայցը պետության անունից բոլոր այն երկրներում, որտեղ դա հնարավոր է, պետության անունից քաղաքացիական հայց ներկայացնել գույքի դեմ տվյալ պետությունում։ Այլ, այսինքն դա, եթե կարողացա պատասխանեմ, որտեղ ինքը երկար թեմա է, ինչ վերաբերում է քավորին, քավորը օրենքի իմաստով չի հանդիսանում մերձավոր ազգական, բայց ես երբ որ բայց փոխկապակցված անձա, որին պետքա կամ անհատույց կամ 80 եւ ավելի տարբերությամբ շուկայական գնից իրան գույք փոխանցվի, որ ինքը հայտնվի օրենքի կարգավորման դաշտում։ Մնացած հարցերի մասով որն էր, կրիպտոարժույթը, կրիպտոարժույթը հանրահայտ հասկացությունն է, օրինակ ՏՀԶԿ կայքում կարող ենք հիմա բացել դրա հասկացությունը կարդալ, բազմաթիվ երկրներ արդեն կարգավորել են կրիպտոարժույթ հասկացությունը, բացի այդ, այն ինչ որ հանրահայտ է, անպայման չի, որ մենք ինչ որ ձև ձևակերպենք իրեն օրենքում, եթե կլինի օրինակ քրեական գործի նյութերում տեղեկություն, որ ինչ որ մի գործարք իրականացվել է կրիպտոարժույթների օգտագործմամբ, ուղղակի հնարավորություն է սահմանված, չի լինի, չի լինի, բնականաբար դժվար է նման գործարքները վերահսկել, բայց ամեն դեպքում օրենքը պետք է նախատեսի դրա հնարավորությունը։ Մնացած հարցերը կխնդրեմ արձագանքի ժամանակ կասեք ու պատասխան։ Արտակ Մանուկյան, փորձեմ նախ հարայի ճշմարտությունը ռեպո պայմանագիրը, բայց այնուհանդերձ մենք ըստ էության երկրորդ ընթերցումով բերում ենք ռեպո պայմանագիրը եւ քաղաքացիական օրենսգրքում համապատասխան ենք ավելացնում։ Իմ ասածը հենց այդ տրամաբանությանն է, որ քաղաքացիական օրենսգրքում միգուցե նպատակարմը առնվազն սահմանել, մի բան, որը հետո ստեղ ներկայացնենք։ Երկրորդը
Ձեր ասած ինչպես մերձավոր փոխկապակցված ընտանիքի անդամ այդ բոլոր սահմաններն առնվազն իմ ասած քավորի այսպես ասած մասը չկա։ Երրորդը խնդրեմ նաև այդ երկու այլ ընտրանքների, հա, վաճառել թե վարձակալության տալ։ Այս մոտեցումները, եթե մենք դիտարկենք որպես տնտեսագիտական հարց, դուք մի թևը կարգավորել եք, բայց մեզ հաշվով մյուս թևը կարգավորված չի։ Շնորհակալություն, փոխկապակցված անձ հասկացությունն եմ կարդում։ Անձի հետ փոխկապակցված իրավաբանական անձ, մերձավոր ազգական, ժառանգ կամ ցանկացած իրավաբանական կամ ֆիզիկական անձ, ում հետ տվյալ անձը վարում է ընդհանուր տնտեսություն կամ համատեղ ձեռնարկատիրական գործունեություն, կամ ցանկացած իրավաբանական կամ ֆիզիկական անձ, ում տվյալ անձը փաստացի անհատույց կամ շուկայականից էականորեն ցածր գնով փոխանցվել է գույք։ Շուկայականից էական ցածրը, ասենք 80%-ն է, համատեղ տնտեսություն վարելը պարտադիր է, այսինքն տվյալ իրավաբանական անձի հետ այդ անձը պետք է կապ ունենա ֆիզիկական անձ, այսինքն ֆիզիկական անձը թողնվել է հենց ձեր դեպքերի համար, որ ընդգրկի բոլոր այն մարդկանց, ում հետ տվյալ անձը համատեղ տնտեսական ձեռնարկատիրական գործունեություն է վարում և ում կամ անհատույց կամ շուկայականից էականորեն ցածր գնով գույք է փոխանցվել, այսինքն քավորը տվյալ դեպքում ֆիզիկական անձն է։